մենք գնում ենք խաղաղության, բայց այդ խաղաղությունը իր գինը ունի մեզ համար, դա չի նշանակում, մենք ծնկաչոք ենք գնում, աղերսում ենք, ոչ, մենք ուղղակի հայտարարում ենք, որ մենք գնում ենք, և մենք մեր տարածքի պահապանն ենք, այդ տարածքը ոչ մի սանտիմետր զիջելու ցանկություն չկա, չի էլ կարող լինել, այդպիսի միտք և մտադրություն չի էլ եղել իշխանության կամ իշխանության ներկայացնելու մոտ, այդպիսի ոչ մի անգամ այդպիսի խոսակցություն չի եղել։ Մի ուրիշ անգամ կա Ադրբեջանի հետ կապված, որ Ադրբեջանը անընդհատ օգտագործում է այդ ադրեսները ներկայացնում, երևի դուք էլ այդպես տարակուսանքի մեջ եք, միջանց հասկացողություն, Ադրբեջան և Նախիջևան իրար հետ կապող այդպիսի միջանց կարիդոր պարտադրել է օգտագործում։ Մեր կողմից հստակ է ասված, որ մենք պատրաստ ենք սահմանները բացել և մեր առաջարկությունների մեջ այդ խաղաղության համաձայնագրի դա այդ կա, որ Ադրբեջանը պետք է իր տարածքները բացի, սահմանները և ենթակառուցվածներից պետք է օգտվենք նաև մենք, իրենք էլ կարող են օգտվել մեր ենթակառուցվածներից, բայց միջազգային ընդունված նորմերի շրջանակում Ադրբեջանը պատկերացնում է կամ համենայնպես փորձում է այնպես ներկայացնել, որ իրենք պետք է ազատ տեղաշարժվեն առանց ստուգումների, առանց կանոնակարգերի, բայց մենք ասում ենք ոչ, գոյություն ունի ընդհանուր համաշխարհային միջազգային կյանքում ընդունված կանոններ, շարժում ենք այդպես,